Երևանում տեղի է ունեցել քննարկում նվիրված պետության եւ եկեղեցու միջև հարաբերություններում առկա խնդիրներին։ Մասնավորապես Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողմից հայ առաքելական եկեղեցու եւ անձամբ ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի դեմ բազմաթիվ հարձակումների հետ կապված իրավիճակին։ Քննարկմանը մասնակցել են իրավաբաններ եւ հայ առաքելական եկեղեցու ներկայացուցիչներ։ Հայաստանի Հանրապետության եւ հայաստանյաց առաքելական եկեղեցու հարաբերությունների մասին օրենքում հստակ արձանագրված է, որ Հայաստանի Հանրապետությունը ճանաչում է առաքելական Սուրբ եկեղեցու ինքնակառավարումը իր նվիրապետության սահմաններում։ Դրանից բացի, երբ փորձում ենք հասկանալ, թե ինչ նկատի ունի օրենքը, ակնհայտ է նաև սրա բաղադրիչները, մասնավորապես խոսքը վերաբերում է Հայ առաքելական Սուրբ եկեղեցուն որպես ազգային եկեղեցի, Մայրաթոր Սուրբ Էջմիածին կենտրոնով, Մեծիտան Կիլիկիո կաթողիկոսության, Երուսաղեմի եւ Կոստանդնուպոլսի հայոց պատրիարքությունների նվիրապետական աթոռներով եւ նրա բացառիկ առաքելությունը ըստ այդմ ճանաչվում է հենց որպես ազգային եկեղեցի։ Այս մեխանիզմը միանգամայն համապատասխանում է միջազգային չափանիշներին։ Հետևաբար նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունը իր ստանձնած միջազգային պարտավորությունների շրջանակում ունի հստակ պարտականություններ երաշխավորելու համար, նախ կատարելու համար իր ստանձնած պարտավորությունները եւ երկրորդ երաշխավորելու համար նաեւ հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցու երաշխավորված անխափան գործունեությունը։ Իսկ այսօր սա իհարկե ասեմ, որ նշանակում է ոչ միայն ձեռնպահ մնալ ատելություն, անհանդուրժողականություն, վիրավորանք հրահրելուց, սա նաև նշանակում է ակտիվ գործողություններով նպաստել նրան, որպեսզի հատկապես հայ առաքելական եկեղեցու նկատմամբ չլինի որևէ անհանդուրժողականություն, որևէ խտրականության դրսևորում, որևէ վիրավորանք։ Իսկ այսօր ինչ է տեղի ունենում։ Ակնհայտ է, որ սկսված է Հայաստանի Հանրապետության վարչապետի կարգավիճակի բացահայտ չարաշահումով գործող Նիկոլ Փաշինյանի նախաձեռնած արշավ, որը կրում է համակարգված բնույթ, հստակ դերապաշխումով, իշխանության ներսում կոնկրետ պաշտոնյաների միջոցով, ինչպես նաև նրանց հրահարող առանձին անձանց միջոցով։ Արդյոք այս ամենը Թուրքիայի եւ Ադրբեջանի ծրագրերից է, արդյոք դա համահունչ է այդ ծրագրերին եւ արդյոք այս ամենը նպաստում է թուրք-ադրբեջանական քաղաքական նպատակներին։ Օբյեկտիվորեն այս կասկածը ծագեց եւ ուներ եւ ունի հիմքեր ու նաեւ իշխանական կողմից պատասխաններ հնչեցին, թե կապել այս ամենը Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ ուղղակի ճիշտ չէ։ Ես հիմա ներկայացնել եմ մի քանի փաստեր ու վերլուծությունը ըստ էության բոլորս կարող ենք անել պատասխանը գտնելու համար։ Դա թուրք-ադրբեջանական ծրագրերին համահունչ է, թե ոչ։ Ուրեմն պարոն Թաթարյանը նշեց, որ Ադրբեջանում եկեղեցու դեմ քարոզ է արվում, ոչ դոկտրինալ։ Ես ուզում եմ նշել հետևյալը. Թուրքիայում եւ Ադրբեջանում, ավելի կոնկրետ Թուրքիայում, տարբեր հայեցակարգերում, տարբեր ծրագրերում, տարբեր դոկտրիններում, որոնք վերաբերում են այդ պետության անվտանգային քաղաքականությանը, հստակ նշված է հայ առաքելական եկեղեցին որպես Թուրքիայի պետական թիրախ եւ նշված է, թե ինչու է հատկապես թիրախ։ Հետևյալ 4 հանգամանքների համար։ Առաջինը՝ իր ազգապահպան գործառույթի պատճառով, երկրորդ՝ ինքնութենաստեղծ գործառույթի պատճառով, երրորդ՝ իր ցանցային նկարագրի պատճառով աշխարհազգյուղ եւ չորրորդ՝ հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման հարցում իր ակտիվության պատճառով։ Այսինքն այս 4 կետերը նշված են թուրքական տարատեսակ ծրագրերում, հայեցակարգերում եւ սրա դեմ իրականացվել ու իրականացվում է պետական քաղաքականություն։ Եվ երբ որ ասում են մենք զբաղվում ենք քաղաքականությամբ, այսինքն մի իշխանություն, որ կարող է հազարամյա, երկհազարամյա Արցախի թեմը լիկվիդացնել, եւ մենք պիտի ծափահարենք եւ ասենք, հա, դա մեզ չի վերաբերում, սա քաղաքական հարց է։ Եվ որ մի իշխանություն հայրուներով, հազարներով եկեղեցիներ եւ բանկեր հանձնում է թշնամուն եւ այդ տարածքը հայտարարում պատմական Ադրբեջան, ուրեմն մեզ ընդվզումը քաղաքականության մեջ ընդգրկվել է։ Ուրեմն մենք իբրև Հայաստանի Հանրապետության լիիրավ քաղաքացիներ
ցանկացած իրավունքից կարող ենք օգտվել, որը օգտվում է որևիցե մի քաղաքացի։ Հետևաբար վերադառնալով իմ ասածին, իմ մտահոգությունը այն չի, որ եկեղեցականության վրա հարձակվում է, շատ են հարձակվել, սրանք են հարձակվեն, կասեն կգնան։ Իմ մտահոգությունը առավել, եւ այս մասին եմ ուզում շեշտել, իմ մտահոգությունը առավել պետական ինստիտուտների բացարձակ եւ ամբողջական եւ ասված մի առաստրել, որ անվերադարձ լինի կոլապսն է։ Այսինքն վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձը մտել է մի տարածք, որ իրենը չի, եւ ինքը ոչ մի իրավունք չունի, ոչ որպես քաղաքացի, ոչ որպես վարչապետ մտնելու, բայց մտել է եւ պետական ինստիտուտները իրեն չեն ասում, թե այս բանը մի արա։ Այսինքն չկա ազգային անվտանգության ծառայություն, որ ասի գիտես ինչ, ազգային անվտանգության սպառնալիք է եկեղեցին փոխել քայքայել ներսից։ Չկա ազգային անվտանգություն փաստացի, որ չի սովորեցնում այսօրվա իշխանությանը, թե ինչպես պետք է մոդենալ եկեղեցին։ Չկան ուժային կառույցներ, որոնք ասեն, որ արտարադատության նախարարություն, որոնք ասեն, որ գիտես ինչ, դու օրենք ես խախտում, սահմանադրություն ես խախտում, իրավական նորմերն ես խախտում, մտնում ես մի տարած, որտեղ իրավունք չունես մտնելու։ Սելամիտ բանավեճերի ժամանակը ծաղծեցը անցել է և անմիջապար իշխանության ներկայացուցիչների և անմիջապար երկրի ղեկավարի բառապաշարը, հողետորականությունը, օգտագործած բառերը այլևս ընտրություն չեն թողում, որպեսզի դրան տրվի իրավական գնահատական։ Ես ենթադրում եմ, որ իրավական գնահատական տալուց հետո ինչ-որ մի ժամանակ կգա, որ նաև հնարավորություն կունենանք առողջապահության ոլորտի մասնագետներին տեսնենք այսպես համախմբված, որպեսզի նաև իրենք մասնագիտական գնահատականը տան այն վերաբերյալ, որը ի վիճակի է այդպիսի բառապաշար եւ այդպիսի խոսք օգտագործել ոչ միայն եկեղեցականների նկատմամբ, այլ ընդհանրապես որևէ անձի նկատմամբ։ Ես կուզեի առանձնացնել մի քանի շեշտադրումներ, որոնք իշխանությունների կողմից պարբերաբար կամ իշխանությանը հարող անձանց կողմից պարբերաբար օգտագործում են եկեղեցին թիրախավորելու համար եւ իհարկե դուք գիտեք, որ սա նոր երևույթ չէ, սա այսպես կոչված հեղափոխությունից անմիջապես հետո առաջ եկավ եկեղեցու այսպիսի պայքար։ Արթունենք շարժման ներկայացուցիչ Նարեկ Մալյանը ընդդիմության դիմադրության պատը հաղթահարելու փուլում է։ Ըստ Մալյանի այս պահի դրությամբ անվստահության գործընթացին դեմ է Ռոբերտ Քոչարյանը եւ նա իր կարծիքը պարտադրում է Հայաստան խմբակցության պատգամավորներին։ Մալյանը բացատրում է, որ խմբակցության կողմից հրապարակված ստորագրությունները ոչ մի նշանակություն չունեն, քանի որ պատիվ ունեմ խմբակցության տեխնացու առաջադրված Դավիթ Համբարձումյանին առաջադրելու նախաձեռնության տակ ստորագրել է 6 պատգամավոր։ Իսկ ազգային ժողով է գնացել, քանի որ պատգամավորներ կան, որոնք հրապարակային խոստացել են, որ եթե տեխնացու լինի կստորագրեն։ Նրանք են պատգամավորներ Արթուր Խաչատրյանը, Աղվան Վարդանյանը եւ Ագնեսա Խամոյանը։ Հայաստան խմբակցության պատգամավոր Աղվան Վարդանյանը հրաժարվեց ստորագրել Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու նախագծի ձևաթղթի տակ։ Չգիտեմ, դուք ինձ համար հիմա մենք էլ կարող ենք ձեզ նոր անուններ պարոն Վարդանյան։ Դուք ինձ համար հիմա պարոն անվստահություն եք Էդգար Ղազարյան մեր պարոն իմպիչմենթը։ Հիմա համակ ուշադրություն եմ։ Պարոն Վարդանյան, ձեզ մի խնդրանքով եմ ես անձամբ եկել, հաշվի առնելով, որ ես բազմաթիվ անգամ ասել եմ, որ իմ ընդդիմադիր գործունեությունը նոր է լայվում ասեցի, ես սկսել եմ ձեր ելույթը լսելուց հետո 2010 դուք որ խոսացիք ազգային ժողովի դահլիճում մինչև այդ մոտ շատ անկումային տրամադրություններ է, ես մտածում եմ, որ ոչ մի պայքար հնարավոր չի, անիմաստ է, ձեր ելույթը լսելուց հետո բազմաթիվ անգամ այդ պատմությունը պատմել եք։ Չէ, շնորհակալություն։ հրապարակային եմ պատմում, հրապարակային եմ պատմում։ Հրապարակային եք պատմել։ Հիմա պարոն Վարդանյան, ուրեմն ինչպես տեղյակ եք, նախաձեռնություն կա Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու։ Այդ նախաձեռնության տակ այս բանի կա 6 պատգամավորի ստորագրություն։ Տեխնացուն Դավիթ Համբարձումյանն է, Մասիսի համայնքապետ, որը անպայման կփոխանցեմ
Եվ քանի որ դուք ձեր հրապարակային խոսքում ասել եք, որ պատրաստ եք միանալու ստորագրելու, ես ենթադրում եմ, որ տեխնիկական հարց է, այդ դիսկոմունիկացիոն հարց է, որտեղ ձեր անկեղծ մղումների վրա չեմ համարձակվում կասկածել, դրա համար որոշեցի գամ այցելեմ եւ այս թուղթը վերցնեմ, որի ես եթե թուղթը ու ձեր ստորագրությունով այստեղից հեռանամ, ձեր ստորագրությունով այստեղից հեռանամ, եւս մեկ ստորագրությամբ Նիկոլ Փաշինյանի հեռացմանը մոտենամ։ Ագնես Ախամոյանն ու Արթուր Խաչատրյանը ազգային ժողովում չէին, երևի կարևոր գործեր ունեին, նկատել է Նարեկ Մալյանը։ Տիկին Խամոյանը այսօր երկուշաբթի օր է, ժամը 12-ին 15-ը պակաս, Տիկին Խամոյանը ինչ-որ երևի շատ կարևոր գործեր ունի, ազգային ժողովի շենքում չի, ինչպես նաև ազգային ժողովի շենքում չի մյուս պատգամավոր Արթուր Խաչատրյանը։ Այս 3 պատգամավորին այցելելու միսերով իմիջայլուց հատուկ հարգանքներս պարոն Վարդանյանին, ով որ ընդունեց, ով որ իհարկե որոշ անձնական այսպես կծմծոցով, բայց մարդը մնաց, ընդունեց, առել այս պատասխան փորձեց իր դիրքորոշումը գոնե ժխտական դիրքորոշումը բաց հայտնի, դա եւս իմ կարծիքով այս բան հարգանքի արժանի է։ Չէ, ես այսքանով հիմա տանեմ արդեն այս ձևաթուղթը կհանձնեմ, պատիվ ունեմ խմբակցության գրասենյակ, դրանից հետո արդեն հաջորդ իմ այցելության մասով կպայմանեմ ենթադրում եմ, ես երեք պարոն Ղազարյանն հետ եմ խոսացել, Էդգար Ղազարյանը հնարավոր է վաղը կամ մյուս օրը ինքը այցելի իր պատգամ, այսպես ասած, իր որոշակի պատգամավորը։ Մենք այստեղ լինելու ենք շատ հաճախ, մենք գնալու ենք բոլոր պատգամավորները, ոչ մի պատգամավոր, տեսեք, այսօր Ագնես Ախամոյանը ստեղ չի, բայց այնպես չի, որ Ագնես Ախամոյանը դες պրծավ էլի։ Չէ, մենք Ագնես Ախամոյանի մոտ գնալու ենք մի հոգով, գնալու ենք ազգային ժողով, գնալու ենք իրենց գրասենյակ, գնալու ենք այս սրճարան, որտեղ ինքը սուրճ է խմում, գնալու եմ ես, գնալու ենք 10 հոգով, 20 հոգով, 100 հոգով, 1000 հոգով ենք գնալու։ Այդ ժամանակ, այդ պահը ես չեմ ուզում անդադ հետաձգում եմ, որպեսզի այդ մարդկանց այդ քանակը, որ իրանք անվանում են փողոցի գեներացիա, մինչև իրանք ստորագրելը փողոցում չլինի, որովհետև հենց փողոց դուրս եկավ մարդիկ դուրս եկան փողոցում Նիկոլի impeachment-ը պահանջեցին ու այս ձևաթղթի տակ եղավ 6 ստորագրություն, այդ մարդիկ փողոցում պայքարելու են նաև չստորագրած պատգամավորների դեմ, այդ թվում նաև այս պայքարությամբ ընդդիմադիր դաշտում գտնվողների մասին է խոսքը, որովհետև արդեն ակնհայտ է դառնում, որ Նիկոլ Փաշինյանին հեռացնելու գործընթացը խոչընդոտվում է ընդդիմադիր, այս պահին առանց ճակերտների եմ ասում, բայց գնալով ավելի ոնց որ ճակերտները երևում են ընդդիմադիր պատգամավորների եւ ընդդիմադիր գործիչների կողմից։ Իրանը կիրառել է հիպերձայնային հրթիռներ Թել Ավիվին եւ Հայֆային հարվածելիս Թասնիմ գործակալության հաղորդման մարտագլխիկները հեշտությամբ հաղթահարել են հակահրթիռային պաշտպանության իսրայելական համակարգը եւ խոցել նշված թիրախները։ Իրանն իրավունք ունի օգտագործել ատոմային էներգիա, հայտնել է երկրի նախագահը։ Մենք իրավունք ունենք օգտագործել ատոմային էներգիա եւ միջուկային հետազոտություններ իրականացնել հօգուտ հասարակության։ Ոչ ոք իրավունք չունի խլել մեր այդ իրավունքը։ Իրանը պատերազմի չի ձգտել եւ ժողովրդին միասնության կոչ է արել ագրեսիայի դեմ։ Մենք չենք սպանել երկրի բարձրաստիճան զինվորականներին եւ գիտնականներին, այլ այս ահաբեկիչներն են սպանել։ Իսկ ԱՄՆ-ն պատասխանատու է Իսրայելի կողմից Իրանի դեմ ագրեսիայի համար։ Իրանն այս գիշեր մի շարք հարվածներ է հասցրել Իսրայելին, պայթյուններ են լսվել Թել Ավիվում, հրթիռային հարվածների հետևանքով մի քանի շենք է վնասվել։ Իսրայելական աղբյուրները հայտնում են, որ Իրանի գիշերային հարձակման հետևանքով 3 քաղաքացի է մահացել, 29 վնասվածքներ ստացել։ Իրանի հեղափոխական պահապանների կորպուսն իր հերթին հայտարարել է, որ հարձակվել է Նեգևի Նաբաթիմ ավիաբազայի վրա։ Ըստ կորպուսի հրամանատարության նոր մեթոդները իսրայելական հոբ միջոցներին ստիպել են գրոհել միմյանց վրա։ Հարվածներ են հասցվել նաև Հայֆայի էլեկտրակայանին եւ նավթավերամշակման գործարանին։ Իրանի գերագույն առաջնորդ Ալի Խամենեին տեղափոխվել է բունկեր։ Իրանական աղբյուրների համաձայն դա տեղի
ունեցել հունիսի 13-ի առավոտյան Իսրայելի հարվածներից մի քանի ժամ անց։ Խամենեի ընտանիքի բոլոր անդամները նրա հետ են։ Դիվանագետներից մեկը պնդում է, որ Իրանի առաջնորդը կարող էր սպանվել գործողության առաջին գիշերը, բայց նրան ողջ են թողել, որպեսզի կարողանա որոշում կայացնել Իրանի հարստացման ծրագիրը կրճատելու վերաբերյալ։ Իրանը ձերբակալել է Իսրայելի Մոսադ հետախուզական գործակալության 2 գործակալի, որոնց մոտ հայտնաբերվել են պայթուցիկ նյութեր եւ անօդաչու սարքեր։ Ձերբակալվածների մոտ հայտնաբերվել է 23 անօդաչու թռչող սարքերի համար նախատեսված սարքավորումներ, արձակման սարքեր, կառավարիչ, Նիսան բեռնատար եւ ավելի քան 200 կիլոգրամ պայթուցիկ նյութ։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը գրառում է կատարել ըստ որի համոզված է, որ Իրանն ու Իսրայելը պետք է գործարք կնքեն եւ նրանք կանեն դա ճիշտ է, այնպես ինչպես Թրամփին հաջողվել է Հնդկաստանին եւ Պակիստանին բերել բանակցությունների սեղանի շուրջ, որպեսզի բանակցությունները ստանան բանականություն, համախմբվածություն եւ ողջամտություն։ Այնուհետև ԱՄՆ նախագահը թվարկել է, թե միջազգային ինչ ճգնաժամերի է լուծում տվել մատնանշելով Սերբիայի եւ Կոսովոյի խնդիրը, Եգիպտոսի եւ Եթովպիայի վեճը։ Նմանապես շուտով խաղաղություն է կանխատեսում Իսրայելի եւ Իրանի միջև։ Սպիտակ նախագահի խոսքով Իսրայելը մտադիր է եղել վերջին օրերին սպանել նաեւ Իրանի գերագույն հոգեվոր առաջնորդ Այաթոլլահ Ալի Խամենեիին, սակայն ԱՄՆ նախագահը վետո է դրել այդ ծրագրի վրա։ Ռուսաստանը պատրաստ է միջնորդ դառնալ Իսրայելի եւ Իրանի միջև հակամարտության կարգավորման գործում այս հարցի շուրջ շփումներ են տեղի ունեցել, հայտարարել է Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը։ Միևնույն ժամանակ նա ասել է, որ Ռուսաստանում իրանական ուրանը պահելու առաջարկը մնում է ուժի մեջ, սակայն ռազմական գործողությունների սկսվելու հետ մեկտեղ իրանական միջուկային ծրագրի շուրջ իրավիճակը բարդացել է։ Ավելի վաղ ասվում էր, որ Ռուսաստանը կարող է Իրանից հարստացված ուրանն ընդունել։ Իրան-Իսրայել հակամարտությունն աստիճանաբար վերածվում է բազմաշերտ պատերազմի, գրել է իրանագետ Վարդան Ոսկանյանը, ըստ իրանագետի, եթե բոլորը գիտեին, որ իսրայելական կողմն ունակ է սպանելու իրանական զինվորականների եւ հաղթահարելու Իրանի հակաօդային պաշտպանությունը, ապա քչերն էին հավատում, որ իրանցիները կարող են արդյունավետորեն հրթիռային հարվածներ հասցնել Իսրայելին։ Այս առումով վերջին 2 իրանական հարձակումները ակնհայտորեն իմիջային լուրջ հարված են հասցրել Իսրայելին աշխարհում եւ Նեթանյահուի իշխանությանը երկրի ներսում։ Նախնական նշաններ կան, որ պատերազմը կարող է տեղափոխվել փոխադարձ հյուծման երկարատև փուլ։ Ուստի Նեթանյահուի իշխանությունն ամեն ջանք գործադրում է պատերազմական ուղղակի գործողությունների մեջ ներքաշելու Միացյալ Նահանգներին, ինչը հղի է ամբողջ մերձավոր արևելքով լայնածավալարունը հեղության վտանգով։ Իրան-Իսրայել հակամարտության մեջ երկու կողմերն էլ արդեն իսկ ցույց են տվել, որ ունեն ուժեղ եւ խոցելի կետեր։ Իրանի հիմնական խոցելի կետերից մեկը դաշնակիցների բացակայությունն է, իսկ Թեհրանը փաստացիորեն դիմակայում է ԱՄՆ-ի լիակատար ռազմատեխնիկական, տնտեսական, դիվանագիտական եւ քարոզչական աջակցությունը վայելող Թել Ավիվին։ Իսրայելի հիմնական խոցելի կետը փաստացիորեն դարձել է հենց հոբ համակարգը, որը չնայած 2025 թվականին այն էլ ավելի էր հագեցվել, սակայն այսուհանդերձ զգալիորեն հաղթահարելի է իրանական հրթիռների համար։ Մեծ Բրիտանիայի կառավարությունը հայտարարել է երկրի պատմության մեջ առաջին անգամ Մեծ Բրիտանիայի Mi-6 հետախուզական գործակալության ղեկավարի պաշտոնում կրոնչ նշանակման մասին։ Blaise Maitrevelle-ին կդառնա կազմակերպության 18-րդ ղեկավարը եւ առաջին կինը, որը կզբաղեցնի այս պաշտոնը այն ժամանակ, երբ Միացյալ Թագավորությունը բախվում է իր հակառակորդների կողմից աճող սպառնալիքների։ Նշվում է, որ Maitrevelle-ին այս պաշտոնում կփոխարինի Ռիչարդ Մուրին, որը պաշտոնը կթողնի աշնանը։ Վաղ առավոտից Քասախի բնակիչներն ակցիա են իրականացրել, փորձելով փակել Երևան աշտարակ մայրուղին, պահանջելով լուծել համայնքի տրանսպորտի հարցը։ Գյուղի տրանսպորտի հարցը դեռ լուծված չէ։ Քասախցիները պահանջում են վերականգնել երթուղում 59 համարի ավտոբուսը, մինչև նրանք իրենց խնդրի մասին կհասցնեին բարձրաձայնել մեծաթիվ ոստիկաններն ակցիայի մասնակիցներին բերման են ենթարկել, այդ թվում են նաև անչափահասներ։ Մայրաքաղաքից ընդամենը մետրերի հեռավորությամբ բազմահազարանոց բնակչություն ունեցող համայնքն արդեն մի քանի օր է նախկին մեծ ավտոբուսների փոխարեն սպասարկում են փոքր գազելներ։ Դրանք ֆիզիկապես ի վիճակի չեն տեղափոխելու համայնքի բնակչությանը, որի հիմնական մասը սովորում եւ աշխատում է Երևանում։ Բացի այդ, կրճատվել է նաեւ երթուղին, նոր տրանսպորտը հասնում է մինչեւ Հալաբյան-Մարգարյան խաչմերուկ, որի դիմաց մարդիկ վճարում են 150 դրամ։ Ակցիայի կազմակերպիչներն օրերս հանդիպել են մարզպետին, ասացին վերջին պահին մարզպետն արձանագրել է, որ իզորու չէ խնդիրը լուծել։ Բայց կասախցիները դες լավ չեն պահում։ Ձեր պաշտոնին ամեն մեկիդ կբարձրանա դրա համար։ Իսկ ոչ մեկ պաշտոնից աթոռից չի կտրվում, մի հատ գազդ է, մի հատ ասե ախպեր է, հարցը սենց է, մարդիկ կտան իրաց գործին, մի հատ դրական կամ լուծում տան։ Դուք եկել եք ստե, ինչի մարեք եք ստե ախպեր։ Ես որ նայում եմ ուզում հասկանամ զոր քեն խերգե քասախցու վրա։ Դիշ չամրլեցեն, ծուր չամր մշեցեն, հակաղ մեկը տեսա ծուր բան արեցինք, հա։
Քասախուն ոստիկանների եւ ակցիայի մասնակիցների միջև հրմշտոց է սկսվել։ Կարմիր բերետավորներից մեկը հունիս դուրս է եկել եւ ոստիկանին անվայել պահվածքով գորգորացել բնակիչների վրա։ Նա նաեւ հարվածել է 24 մյուզեումի լրագրող Մերի Մանուկյանին, որը փորձում էր հետաքրքրվել, թե ինչու են մարդկանց ուժ գործադրելով բերման ենթարկվում։ Մարդու իրավունքների պաշտպանը դատապարտել է ոստիկանության ծառայողի վարքագիծը լրագրողի մասնագիտական գործունեությունը առերևույթ խոչընդոտելու եւ նրա նկատմամբ բռնություն կիրառելու համար։ Միջադեպի մասնակից ոստիկանն ազատվել է ծառայությունից, հայտնում է ներքին գործերի նախարարությունից։ Տիգրան Ավինյանի խոսքով Երևանում թեր հավաքագրման խնդիրներից մեկը QR կոդերի թղթային տարբերակն է, որն ամենայն հավանականությամբ օգոստոսի 1-ից չի գործի։ Երևանի քաղաքապետը գործակարգավարական նիստի ժամանակ հանձնարարել է զբաղվել այս հարցով։ QR կոդերի եւ թղթային տարբերակը եւ հավելվածով տարբերակը հաճախ չեն աշխատում տեխնիկական պատճառով։ Երբեմն էլ որոշ քաղաքացիներ ուղղատոմսերի QR կոդերի թղթային տարբերակն օգտագործում են տարբեր տրանսպորտներից մի քանի անգամ օգտվելու համար, պատճառաբանելով, որ սարքը չի աշխատում։